Պարոն Ղազարյան, Տավուշում իրավիճակը շարունակում է լարված մնալ, ինչպես կգնահատեք տեղի ունեցող զարգացումները, տեսնում ենք եւ մի կողմից բռնություն եւ գյուղացիների այսպես ասած աննահանջ պայքարը, ինչի կհանգեցնի այս ամենը։ Ուրեմն նախ սկսենք նրանից, որ Հայաստանի կոմունիստական հուսալքուն դատապարտումը միակողմանի տարածքների հանձնումը Հայաստանի ինքնիշխան տարածքի տարբեր պատճառաբանություններով, որը իրականությունում տեղ չունի, դա ճիշտ չի, ինչպես նաև բիրտ ուժի կիրառումը ոստիկանների կողմից, եւ գտնում է, որ շարժումը սկսվել է եւ սկսվել է ապա քաղաքական, ինչ որ մի պահի իհարկե կդառնա նաև քաղաքական, քանի որ կլինի նաև քաղաքական բանալը կներկայացվեն, իհարկե այս պահին դեռևս սակավաթիվը, բայց միտում ունի ավելի մեծացնակ և վերացվի համաժողովրդական բողոքի, դա մեր ցանկությունն է և շատ կցանկանայինք դրա համար բոլոր ուժերը նաև ոչ միայն համագործակցեին, այլ համախմբեին Հայաստանը հայ ժողովուրդը փրկելու և պետականությունը փրկելու համար, քանի որ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը քաշ գիտակցում է պետականության արժեքը, 70 տարի երկիր ռեկավարել է, գիտի պետությունը ինչ բանը, պետականությունը և ժողովրդը ինչ այս, այսօր այդ ամեն ինչը մսվում է տարբեր անունների, համարումների տակ և ժողովրդավարական արևմուտքն էլ այդ ամեն ինչի աչքի փակում, քանի որ իրենց ցանկացած իշխանություններ են, իրենց իրականացնող, իրենց ծրագրի իրականացնող և պարտական չի, որ ռուսական հարթակից հրաժարվեց Հայաստանի ներկայ իշխանությունը, սկսեց արևմտյան հարթակներում երջանկություն փնտրել, որի արդյունքը մենք տեսնում ենք և քաղում ենք, ցավոք դեռևս էլի քաղելու ենք։ Պարոն Ղազարյան, մտավախություն չունեք, որ 2018-ի երկրորդ սցենարը կարող է կրկնվել, որովհետև մենք տեսանք ԱՄՆ պետդեպը հանկարծ հիշեց, որ Հայաստանում խոշտանգումներ են իրականացում, Freedom House-ն է խոսում Հայաստանում, այսպես ասած, ազատության նահանջի մասին, մյուս կողմից տեսնում ենք, որ նաև այդ հակառուսական ուժերն են այսօր ակտիվացել ընդդեմ Նիկոլ Փաշինյանի, այս պրոցեսների համատեքստում մտավախություն կա, որ Նիկոլ երկրորդ օպերացիան իրականացում։ Իհարկե դուք ճիշտ եք, որ դա կա իրականության մեջ, կարող է սցենարը կրկնվել ուրիշ դեմքով, քանի որ Հայաստանը իրենց ձեռքից բաց չթողնեն, քանի որ 18 թվականից սկսած արտաքին կառավարման տակ Հայաստանը, առաջին ազատության տակ, բոլոր նրանց խաղարելը նաստվելա դրանքը այս ընթացքում, միջի արդյունքում ցավոք սրտի մենք գործեցինք ամբողջությամ պլանային հարաբերը, այսինքն Արցախը, եւ այժմ հերթի ասել է Հայաստանի սահմանների, եւ մեր այսօրվա թշնահատարակը ոչ մի բանի առաջ չի կանգնելու եւ պահանջելու նորանոր տարածքներ, եւ դրա համար մենք ժամանակին ասում ենք, պարտված ղեկավարը չի կարող էֆեկտիվ բանակցել եւ օգուտ Հայաստանի բանակցումներ վարել, որը բոլորի դա երևում է և մեր ճշմարտացությունը զգացվում է։ Իհարկե այս սցենարը տեղ ունի, կարող է ստեղծվի, կրկնվել, քանի որ արևմուտքը չուզենա բաստողի, քանի որ խնդիրները դեռևս կան, ինչքան էլ միգուցե նրանք արդեն մտածում են, որ մավրը կատարել է իր գործը, մտի մավրը հեռանա, բայց ամեն դեպքում նրանք չեն ուզենա բաստողեն, քանի որ այս տարածաշրջանը նրանք օգտագործել են ոչ թե նրանց հետարքումը որպես Հայաստան, հայ ժողովուրդ, ինչպես պատմության ընթացքում այժմ հիմա 44-օրյա պատերազմը, դրանից հետո բոլոր իրադարձությունները ցույց տվեցին, որ միևնույնն չի հետարքում, նրանց հետարքում իրենց քաղաքական շահը և ամենա առաջնահերթը Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելն է, այն նաև Իրանին է, բայց ավելի շատ Ռուսաստանին դուրս մղելն է, դրա համար նրանք պետք է իրենց ուժերին ուսանել են տասնյակ տարիներ, որոնք այսօր իշխանության մեջ են և իշխանության օրակարգ են թելադրում, նրանց մեջից ինչ-որ մեկին փոխատեղ են իրենց իշխանությունը պահել և իրենց ծրագրերը միջևերջ իրականացնելու, իսկ նա սին պատրանքներ են, որ արևմուտքը կամ ՆԱՏՕ-ն գա Հայաստան քրտի, միևնույնն է նրանց նավերը մեր լեռները էլի չեն վարձանում, դահանիլացիների ասած նա, և նրանից բացի սև ոսկին ավելի թանկա քան հայի արյունը, ոչինչ չի փոխել, առավել ես հիմա այս աշխարհում, այս գայլային կապիտալիզմի ժամանակաշրջանում, իմպերիալիզմի, այնպես որ նրանք փորձելու են դա անել, պահել ծրագիրը չվերջացնել, և հայաստանամետ ուժերը
ոչ թե արևմտքի դերածանները, Հայաստանի ուժերը, նրանք պետք է գտնեն ձևը տարածանությունները միկրոդնելու, համակնվելու, դա թույլ չտալու։ Լինի հայկական պետություն, Հայաստանի պետություն, որը հասկանա Հայաստանի բազմավարությունը, ճիշտ ուղին համագործակցելով, մենք երբեք չենք մերժել Եվրոպայի հետ շփումները, դա նախին իշխանությունների ժամանակ էլ եղել, խորհրդային միության ժամանակ է եղել, բայց ոչ Ռուսաստանի հաշվի մեր ռազմավարական դաշնակցի, քանի որ դա ավելի ավելի հետևանքների և Հայաստանի պետականության կողմից ցավոսակի պատմությունը կերկնվի նույն ինչ կերկնվեց 20-ական թվականներին, երբ որ ամեն ինչ խոստացան, բայց արդյունքում ոչինչով չօգնեցին, միայն մի կտոր, մի որպաբաժին հացով օգնեցին, որը դա մեզ պետք չէ, որ մի հատ մռնչար, օրինակ Ամերիկան մռնչար Հայաստանը կփրկվեր, բայց ցավոք դա դրանք չարեցին, մարդասիրական օգնությունը ուղարկեցին, հիմա էլ ինչ որ չափը ուղարկում են եւ այլն, բայց ոչ մի հայտարարություն, ավելի ճիշտ գործում ոչ մի միջոց չձեռնարկեցին Ադրբեջանի սարսելու, Թուրքիային սարսելու, նրանց տանդեմին եւ նրանց հետ ովքեր մասնակցեցին 4-օրյա պատերազմին, եւ դա շարունակվում է, դրանից բացի հիմա էլ լսում են նրանց, եւ պատահականջի, երբ որ փոխվեց արևմտյան հարթակի, սկսեց շազողի իջեցումը, սկսեց մեր տարածքների հետորոշները, և այդպես շարունակվելու է միանշանակ, եթե ժողովուրդը չհամախաղի, չգտնվի այն ճիշտ այն ուժը, որը կա համախմբի բոլորին միասին, ոչ թե առանձին ինչ որ տեղերով միջոցառումներ անելը, այլ ընդհանուր միասին բոլորովի կաննել, որ պաշտպանել Հայաստանը, հայոց պետականությունը, հայոց ինքնիշխանությունը, թե չէ ինքնիշխանությունից անկախությունից խոսացող իշխանությունը բոլորի տարածքները հանձնում է Հայաստանի ինքնիշխան տարածքը, գնալով փոքրացնում է, գնալով տարածքները փոքրացնում է, որի արդյունքում արդեն մնում է միայն ժողովրդին կամ ընդվզել, կամ ժողովրդը պետք է գնա, իհարկե զոմբիացվել է ժողովրդի մեծ մասին, եւ դա այս պահի դրությամբ գոնե լավ է, որ արդեն ժողովրդը սկսում է արթնանալ, եւ պետք է քաղաքական ուժերն էլ հասկանան այնպիսի օրակարգ բերել առաջ, որ պետք է լինի հայը հայկական առաջին հերթին, որ կարողանանք պահել երկիրը, իսկ այդ պահելու համար պետք է համագործակցել Ռուսաստանի հետ, ոչ թե փչացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ, էլի ենք ասում, չբացառելով հարաբերությունները այլ երկրների հետ, որոնք ցանկանում են Հայաստանի լավը, որոնք շատ քիչ են սակավաթիվ են աշխարհում, ամեն դեպքում առանցքը պետք է լինի Ռուսաստան, Չինաստան, Իրան, առաջնակը, որպեսզի Հայաստանը որպես Հայաստան, որպես պետություն մնա, եթե շարունակվեց այսպես այս իշխանության օրոք ինչ որ արվումը, որոշակի ժամանակ անց արդեն մենք չենք ունենա Հայաստանը, չենք ունենա պետականություն, քանի որ նրանք ինքնուսում են ինքնիշխանությունից, անկախությունից, բայց ամեն ինչ տալիս են, և արդեն թշնամին էլ 310 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածքումը, միակողմանի դաշիչումներ է, այսա հայելային զորքներ են հետ քաշում, բայց նրանք ոչինչ չեն անում, որտեղ մտել են, դեռ կաննում մնում են, և մենք այդ ամեն ինչին դեմ ենք, ինչպես նաև մենք չենք հասկանում ոստիկանության պահվածքը, քանի որ սովետական միլիցիաները սովետական դաստիարակությամբ ոսկեպարում կռվում են, պաշտպանում են, հողը գերեվարվում են, սպանվում են իրենց հողի համար, այսօրվա ոստիկանությունը ճանապարհ է բացում, որպեսզի սյուն տեղադրվի միակողմանի և տարածքները զիջվի Ադրբեջանին։ Պարոն Ղազարյան, շտով մոտենում է նաև մայիսի 1-ը, մենք գիտենք, որ այդ օրը կոմունիստական կուսակցությունը միշտ առաջին ջահագիրն է եղել, հա, նշելու, այս տարի ինչ-որ միջոցառումներ նախատեսում եք, թե ոչ։ Նախապես կարող եմ, այսինքն վերջնական կարող եմ ասել, որ մայիսի 1-ը որպես այդպիսին, որպես աշխատողների համերաշխության միջազգային օր մենք չենք նշելու, ելնելով ստեղծված իրավիճակից և ոչ միայն ստեղծված իրավիճակից, բացի այդ, այսօր Հայաստանում աշխատավորը տեղ չունի, այսօր մեծ ու մանր խաբեբաների երկիր է դարձել, գրանտների, պարգևաճարների, պետական եկամուտների, պետական բիջոյի մսխողների երկիր է վերածվել, և այդ վարագայում միջոր ցուցանիշների ձևով մայիսի 1-ը տոնելը, դա ճիշտ չի, իհարկե լինելուց պետք է լինել բողոքիցույց, բայց ելնելով այդ ստեղծված իրավիճակից մենք բողոքիցույց չենք անի, մենք փորձելու ենք անել երթ նվիրված հայ-ռուսական հարաբերությունների, հայ ժողովրդերի բարեկամության
որին մենք սիրով հրավիրում ենք բոլորին, ովքեր ցանկանան մասնակցել, որը տեղի կունենա մայիսի 1-ին ժամը 12-ին Շահումյան հրապարակից մենք սկսենք մեր երթը դեպի Ռուսաստանի դեսպանատուն եւ մեր համերաշխությունը կհայտնենք հայ ժողովրդների բարեկամությանը, ինչպես նաեւ մեր տեսակետերը, մենք ինչպես ենք տեսնում հայ-ռուսական հարաբերությունների զարգացումը ներկայումս, իհարկե հասկանալով, մենք ելում ենք հարցերի Ռուսաստանին, իհարկե շատ լավ դիտակցելով, որ դա բերել է ինչ որ կատարվել է, ինչ որ այն չի, ինչ որ մենք ուզում էինք, իհարկե մենք միշտ ուզում ենք, որ մեր տեղը պետք է ամեն ինչ անեն, բայց դա ունի իր պատճառը, դա պատճառը 18 թվականին Հայաստանի ներկայացի իշխանության ուժերն են, նրանք այդ ամեն ինչ նրանք են փչացնում են, ինչքան մնան իշխանության, այնքան էլ լավ փչացնել են, թեկուզ տարին մեկ կամ երկու անգամ էլ հանդիպում Ռուսաստանի Դաշնության բարձրագույն ղեկավարության հետ, միևնույն է, դա ոչինչ չի փոխվելու, հենց արևմտյան տերերը ինչ ասեն, դա անում են։ Հիմա մեր երկրի շահը որն է, որ մայիսի 7-8-9 Նիկոլ Փաշինյանը գնա Մոսկվա, թե մինչև այդ տեղ ունենան պրոցեսներ եւ ընդհանրապես իմ անձնական կարծիքն է, որ Նիկոլ Փաշինյանը եթե գնա էլ Հայաստանի միևնույն է դրանից օգուտ չի լինելու, քանի որ կարող է 2-3 օր հետո ուրիշ տեղ գնա, ուրիշ հարթակ եւ ուրիշ բան ասի եւ ուրիշ բան կատարի, ասի մի բան կատարի երկրորդ բանը, ուրիշ տեղ էլ մի երրորդ տեղ էլ խոսա երրորդի մասին, կատարի չորրորդը իր արևմտյան տերերի թելադրանքը։ Հետևապես որևէ, այսպես ասած, մեծ զարգացման այդ օրերի հետ կապված չսպասել։ Ես գտնում եմ, մեծ զարգացում չի լինի, եթե մասնակցի էլ միևնույն է, ոչ բոլորին, եթե կանխատեսումներով չենք զբաղվում, չի մասնակցի, ինչ որ ժեստ կանի, բայց դրանից հետո միևնույն է, նույն քաղաքականությունը կվարի, քանի որ դա 19 թվականից դա արել է, 60-ը դա ժամանակ չի փոխես իշխանությունը։ Միևնույն է, նա լսելու է անգլոսաքսերին, անգլոսաքսերի թելադրանքով ամեն ինչ անելու են, իսկ նրանց նայողն էլ մեր տարածաշրջանում, նրանք նշանակել են, ամանել է պետ դեպարտամենտն էլ ասել, և ոչ միայն պետ դեպարտամենտը, քանի որ տարածաշրջանում նայող նրանք նշանակել են Թուրքիային, Թուրքիան արինելու։ Շնորհակալ եմ շատ։